Vinome երկա առնվազն երկու գողում եթե ոչ ավելի եւ այդ երկու գողումները համաձայնվում են որ դրյալ անձը կամ դրյալ գողը միջնորդ է իրենց միջև Նիկոլ Փաշինյանի բարակայում ես չեմ կարծում որ այդպիսի երկու գողների միջև համաձայնություն է եղել որ Նիկոլ Փաշինյանը հանդիսանալու կամ պետք է հանդիսանա այդ միջնորդությունը կատարողը Նիկոլ Փաշինյանի նախաձեռնությունը եղել է իմ իմանալով սեփական նախաձեռնություն ինքը դեպքի եթե չեմ սխալվում վաճառքը օրը կամ նույն օրը կամ վաճառքը օրը մի անգամ մտար Նապոլոնս կիրեն բավական երկարանաց իմ իմանալով դրանից հետո ինքը չի մտել սասանձերի շղաների մոտ եւ հետո այս վերջի երկու օրերին այսինքն նախանցյալ օրը եւ երեք ինքը աշխատում է սնունդի արձով այդ խնդիրը դատավորել եւ մտնել դղաների մոտ եւ գիտենք ինչ եղավ իմ իմանալով, իմ իմացությամբ Նիկոլ Փաշինյանի տեղակատարությունը այս կամ ինքը որպես երկու գողներից ընդունված միջնորդ չի եղել, ինչքան ես Բայց փորձել եմ մշտապես կապի մեջ նրա անդամների հետ, հասկանալ այդ ինչը պետք օգնել, սակայն այժմ ինքը անդամը հայտարարում է, որ ինքը լիազորված է, ինչով է խանգարում, հա? Ինչու փորձ կա դա հասնել։ Ես չեմ դարձել անդամների գոմից ոսել ու ասում եմ ամենը ենթադրել թե ինչ որ պատճառով կարող է չորտշկողություն կամ ես չգիտեմ այդ հարցը Պավլիկ Մանուկյանը այսօր ասաց որ այս ամբողջ հավաքված ժողովրդին պիտի առաջնորդ լինի հիմա ով է առաջնորդելու կա մեկը ով պիտի տանի ժողովրդին ճիշտ ճանապարհով պարոն Ենիկոմշյան պիտի ստեղծվի Իսկ Վիտալի Բալասանյանը այսօր տեղեկություն կար, որ այցելել է Պավլիկ Մանուկյանը սասնացրել խումբ, ինչ է դա տվել եւ տեղեկություններ ունեք այդ մասին։ Ես տեղյակ եմ, ասենք գիտեմ որ այցելել է։ Հա։ Եթե ինքը մտել է վստահաբար, այսինքն ուժային գաղտնիքներ իրենց համաձայնությունը տվել է կամ Լավրամյան 26-ի համաձայնությունը տվել է, դա չի կարող առանց դրան լինել, բայց արդյունքներից ես տեղյակ չեմ։ Ես միայն գիտեմ, որ Սասնաձևերի խումբի անդամները ցանկացած ձևի առաջարկ, որը ավարտվելու է իրենց հանձնմամբ, նման բան իրենց համար անհետեթ է եւ հիմա ես չեմ ասում, որ Դավիթ Բալասանյանը նման առաջարկություն է արել, նման բան չեմ ասում, բայց չգիտեմ ինչ առաջարկություն է արել եւ արդյունքներից տեղյակ չեմ։ Իսկ Պավլիկ Մանուկյանի հետ հայտարարությունը այսօր որ քննադատեց բոլոր քաղաքական գործիչներին, անգամ հայոյանք տվեց, դա իր անձնական կարծիքն է, թե մյուսներն են այդպես մտածում, դուք էլ եք այդպես մտածում։ Ես անգերս ասեմ, ես ինքս առիթ չեմ ունեցել Պավլիկ Մանուկյանի հայտարարությունը լսել։ Ես կարող եմ ձեզ ասել միայն իմանալով այդ մասին, որ Սասնաձևի խմբի խոսնակը, աշխատական խոսնակը Վարուժան Ավետիսյանն է։ Այդ կանը կարող եմ ասել, Պավլիկ Մանուկյանը իհարկե ղեկավարում է, այս աշխատական խոսնակը Վարուժան Ավետիսյանն է։ Իսկ ելք տեսնում եք այսօրվա դրությամբ իրավիճակի լուծման։ Գիտեք, մինչև հիմա մենք տեխնիկական հարցերից էինք խոսում, ամենակարևորը ձեր հարցն է, թե ինչպես կարող է լինել ելք։ Այնիչ տեղի ունեցավ Պուրիսի 17-ի Արաբոտյան, դա վաղուց Հայաստանում ստեղծված ճգնաժամի արդյունք է։ Մնացած բոլոր հնարավոր ուղիները փակված են այս իշխանությունների կողմից, քաղաքական դաշտը փոշիացված է իշխանությունների կողմից, քաղաքական գործունեությունը դարձել է խեղկադատություն եւ մեկ մյուսի հետևից բոլոր ընդդրությունները ոչ վերջի տարիներին, առնվազն 20 տարի, 20-21 տարի եղել են գերձված, բայց այդ խեղկադատությունը քաղաքական կյանքի գնալով ավելի գավառելակոծվել է տարեց տարի եւ այսօր։
մենք տեսանք նաև ավելյան պատերազմը, որը բացի այնինչ դերի ունեցավ հենց պատերազմի պաշտում եւ ի բադիր մեր զինվորների եւ սպաների մեր բանակը կարողացավ գաղտնեցնել հակառակորդի առաջխաղացումը եւ չնայած մարդկային երիտասարդ կյանքերի մեծ-մեծ գովուստների եւ ինչ-որ չափով տարածքային գովուստների ամենատեղս ադրբեջանական հակառակորդը չկարողացավ իրականացնել իր նպատակները դա իր հերթին, սակայն այս պատերազմը ամենալուրջ եւ իմ կարծիքով վերջին զգուշացումն է Ուված Հայաստանին, հայ մարդկանց, Հայաստանի քաղաքացիներին, բոլոր խաղերին, ասելով, որ տեսեք, թե ինչ վիճակում եք գտնվում, եթե ձեզ թվում է, որ մնացած բոլոր ոլորտներում կարող է ամեն ինչ կորումպացված է, կյանքը վատ է եւ այլն եւ այլն, բայց կա մի ոլորտ, որտեղ ամեն ինչ կարգին է եւ դա պաշտպանության ոլորտն է, տեսեք, որ նման բան չի կարող լինել. Եթե մարմին ամբողջ խատարված է, չի կարող մի թևը կամ գլուխը խատարված չլինել, եւ ժամանակն է սկսանալ, եթե այս 4 օրվանից հետո, եթե եւս դուք չսկսանաք, կարող է նման մեկ կորցության եւս դիմանակ, բայց երկրորդին այլևս չեք դիմանա, ես այս ամենը ասում եմ պատկերավոր։ Իսկ մենք տեսանք, որ այս 3-6 ամիսների ընթացքում Հայաստանի դերնախավը, Վարչախումբը, ժողովրդի իշխանությունը զավթած դերնախավը ոչ միայն ոչ մի փոփոխություն չարեց բոլոր ոլորտներում, որտեղ անհրաժեշտ էր անել, այլ շարունակեց եւ շարունակում է իր նույն ընթացքը։ Եվ սա դա ոչ մի այլընտրանք չէր թողում ոմանց նրա ապանության, երբ բոլոր ճանապարհները բաց են եւ մենք աղետ արդեն դարձել է համաղետ մեր երկրում, այս տղաները գնահատել են, որ միակ ճանապարհը եւ իրենց համոզումով արտարացված ճանապարհը այս միջոցն է։ Հիմա այս ինչու՞ համար այս ամբողջ նախապանը արեցի ձեր հարցին։ Լուծումը չի կարող չլինել քաղաքական, այսինքն ակնկալել, որ այս տղաներին փորձել համոզել, որ հանցնեն, թեկուզ իրենց սեփական կյանքի ապահովման կամ մեղմ վճիրների խոստումներով, նման բան ոչ ոք նման ակնկալություններ չպետք է ունենա։ Այս տղաները սովորական փողոցի ցավակված տղաներ չեն, մտավորական տղաներ են, կյանքի փորձ անցած, պատերազմի փորձ անցած, իրենց կյանքը հազար անգամ նժավի վրա տված մարդիկ են, եւ իրենք ինչ որ անում են, անում են ազգային քաղաքական նպատակների հանուն Հայաստանի։ Հետևաբար միակ լուծումը, որ կարող է լինի, դա պիտի լինի քաղաքական, այսինքն Հայաստանում պիտի լինի փոփոխություն։ Տղաները վահանջել են Սերժ Սարգսյանի հրաժարականը եւ վստահության գաղափարության ձևավորումը։ Ես ուրիշ ոչ ոքի անունից չեմ կարող խոսել, բայց եթե իշխանությունները չկնան այնպիսի քայլերի, որ թեկուզ եւ այսօրվա նախագահի պաշտոնը սպառեցնող հանցը անմիջապես վայր չտնի իր հիազողությունները եւ անմիջապես թեկուզ եւ անմիջապես վստահության գաղափարը ձևավորվի, առնվազն պիտի իսկապես շատ լուրջ, ոչ թե անիմաստ խոստումների սահմանների մեջ, ձևաչափի մեջ, ինչ որ ամեն տարի, ամեն ամիս, ամեն օր արվում է, անբովանդակազուրկ խոստումներ, այլ իսկապես լինի ճանապարհային քարտեզ փոփոխությունների, կապված եւ մեր արտաքին քաղաքականության, առաջին հերթին Արցախի, կապված Արցախի հարցի տարածքների եւ այլն, եւ նույնքան ոչ պակաս կարևոր ներքին քաղաքականության բոլոր ոլորտներում, կադրային, տնտեսական եւ այլն եւ այլն։ Եթե առնվազն, ես սա չեմ, ես իմ ասածը, սա իմ ասածը, դուք խնդրում եմ չմեկնաբանեք, որպես սասնաձևեր խմբի տեսակետ։ Իրենց տեսակետը մնում է նույնը, այնինչ որ էր գործողության առաջին բահին։ Ես որպես ողջ մի լուծման միակ ճանապարհ, եթե
Սա եմ դեսում, այսինքն իշխանությունների կողմից իսկապես լուրջ մոտեցում համագարկային իսկական որակական փոփոխություններին։ Միայն սա կարող է համոզել այդ դրաներին, ես նորից եմ գրում, սա դրաների կեցվածքը չէ։ Հասկանալի։ Այլապես, եթե մեր երկրում փոփոխություն չի լինելու, լուծում չունի այս հարցը։